Ցեղասպանությունը մարդկության դեմ ուղղված հանցագործություն է, որի նպատակը ռասայական, ազգային, կրոնական կամ էթնիկ խմբի լրիվ կամ մասնակի ոչնչացումն է։ Հայոց մեծ եղեռնը Օսմանյան կայսրության իշխանության ղեկին կանգնած երիտուրքական Հիաթ Վեթերակի կուսակցության կողմից կազմակերպված ցեղասպանությունն է, որի արդյունքում 1915-ից 23 թվականներին զանգվածային տեղահանության է ենթարկվել եւ բնաջնջվել Օսմանյան կայսրության նահանգների եւ Արևմտյան Հայաստանի հայ բնակչությունը։ Les violences extrêmes qui ont frappé les Arméniens au moment de la chute de l'Empire ottoman, sous le règne du sultan Abdulhamid II, connu sous le nom de Sultan Rouge, entre 1894 et 1897, ont laissé d'innombrables traces dans la mémoire de l'Arménie. Mais les Arméniens n'ont jamais perdu leur courage. Ils ont résisté. Les premières révoltes notables de la résistance arménienne ont eu lieu à Zeytoun, à Sasson et à Van. À la veille de la Première Guerre mondiale, le gouvernement jeune turc adopte une politique de panturquisme. Il prévoyait de créer un immense empire qui s'étendrait jusqu'en Chine et inclurait tous les peuples turcophones du Caucase et d'Asie centrale. Le plan était de turquifier toutes les minorités ethniques de l'empire. La population arménienne était considérée comme un obstacle majeur, une menace existentielle à la mise en œuvre de ce programme. Le génocide était le meilleur moyen d'arrêter le progrès national et la prospérité des Arméniens, ainsi que de s'emparer de la richesse arménienne créée par des décennies de travail. La première phase de l'anéantissement de la population arménienne, commencée par des arrestations, a débuté le 24 avril 1915, avec l'extermination de centaines d'intellectuels. La deuxième phase du génocide arménien était la conscription d'environ 60 000 hommes arméniens dans l'armée turque, qui ont été tués par leurs compagnons d'armes turcs. La troisième phase du génocide a été marquée par le massacre et la déportation de femmes, d'enfants, de personnes âgées vers le désert syrien, où de nombreux Arméniens ont été soumis à la violence. Les autres sont morts de faim ou convertis de force à l'islam. À ce jour, les Turcs continuent de lutter contre la reconnaissance du génocide arménien. L'extermination des Arméniens était accompagnée de la destruction du patrimoine culturel. Les monuments historiques et les églises ont été explosés, les quartiers arméniens ont été dévastés ou habités par des Turcs. Pendant le génocide, de nombreux enfants ont été enlevés et placés dans des familles musulmanes. C'est pourquoi jusqu'à aujourd'hui, il y a des Arméniens cachés vivant en Arménie occidentale. À la veille de la Première Guerre mondiale, plus de 2 millions d'Arméniens vivaient dans l'Empire ottoman. Environ 1,5 million d'Arméniens ont été tués pendant les périodes de 1915 à 1923. Les autres ont été convertis par force à l'islam ou ont trouvé refuge dans différents pays du monde. Նեմեսիսը գործողությունն էր, որի նպատակն է պատժել 1915 թվականի հայոց ցեղասպանությունը կազմակերպած եւ իրականացրած երիտուրքերի պարագլուխներին, ինչպես նաեւ 1918 թվականի Բաքվի հայերի ջարդի կազմակերպիչներին։ Դատավճիռը հրապարակվեց 1915 թվականի հուլիսի 5-ին, որի համաձայն 41 մեղադրյալներից 4-ը՝ Ջեմալը, Էնվերը, Թալիաթը եւ Նազիմը դատապարտվեցին մահվան. Raphaël Lemkin, qui a donné la définition de la notion du génocide, a évoqué les exterminations des Arméniens en tant qu'exemple de génocide dans la Convention pour la prévention du génocide. La reconnaissance du génocide arménien est un acte capital non seulement pour l'établissement de la justice historique, mais aussi pour la prévention d'épuration ethnique dans le monde entier. Հայաստանի երրորդ հանրապետության անկախության հռչակագրի 11-րդ կետից բխում է, որ հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման հարցը դրվել է մեր երկրի պետականաշինության հիմքում, դառնալով համազգային նպատակ, որից ոչ ոք եւ երբեք հրաժարվել չի կարող։ Ոչինչ չի ներվելու։ Ցեղասպանությունը պետք է որպես ընդունված մնա մարդկային պատմության մեջ եւ փոխհատուցվի, թե տարածքներով, թե գումարով։ Մենք աննահանջ պայքարելու ենք մեր իրավունքների համար, քանի որ ունեցել ենք հսկայական կորուստներ։ Ցեղասպանության արաբ ականատես Ֆալեզ Այղուսեյնը պատմում է, որ ցեղասպանության իրագործման ընթացքում կանգնած է եղել մի բարձունքի գագաթին եւ տեսել է ներքևում դրված երկար սեղաններ, որի վրա թուրք զինվորականները կացնեհարում էին հայերին։ Այդ ընթացքում նրա տեսադաշտում է հայտնվել մի փոքրիկ աղջնակ, ում ասել է. «Արի մեզ հետ, արի քեզ տանենք մեր երկիր եւ դու կփրկվես»։ Ինչին ի պատասխան աղջիկը պատասխանել է. «Այստեղ նահատակվում են իմ ծնողները, իմ հայրենակիցները։ Ավելի լավ է մնամ ու մեռնեմ իմ հողում, քան գամ ձեզ հետ ու դառնամ մոտար»։ Հուսեյնը լռում է, երկար մտածում եւ ասում ընկերոջը. «Եթե այսպիսին են նրանց փոքրերը, ապա ինչպիսին կլինեն նրանց մեծերը»։ Ոգեկոչելով ցեղասպանության զոհերի հիշատակը, մենք գիտակցում ենք, որ միայն մեր գոյությամբ կարող ենք հաղթահարել մեծ եղեռնի հսկայական ցավը։ Մենք պարտավոր ենք շարժվել դեպի ապագա, կերտելով մեր պետականության ու հայ ժողովրդի արժանավայել գալիքը։